Tabii artık մոտավորապես 2 տարի է իր ցեղակից, սառնակից, մտերիմ, ես չգիտեմ, գործակից, օրթախ Իլհամ Ալիևը առավոտից 3-ը Փաշինյանին սարսափելի, անդուր, վիրավորական, նվաստացուցիչ բառեր է հղում, այդ Նոլդու Փաշինյանը գիտեք, եւ մնացած բոլորը ալկոգոլիկ է ասել, այդ փնթի է ասել, ծաղրացու, մի խոսքով աշխարի այդ անպատվությունը հղել է Փաշինյանին, Փաշինյանը շատ չմճմպասնելով կերել ու մարսել այդ վիրավորանքները։ Թող Նիկոլը դիմի, ես իմ փաստաբանների հետ կխոսեմ, միգուցե մենք փորձենք այդ հարցին ճիշտ իրավական ընթացք տանք, բայց այնուամենայնիվ Փաշինյանը մարսում է այդ վիրավորանքները իր հասցեին։ Այդ վիրավորանքը ոչ, բայց Ալիևին։ Իսկ ես, որ ցիտում եմ բուն Նիկոլ Փաշինյանը, ասեմ իրեն իսկ նկարագրությունը իր եւ իր թիմակիցների նկատմամբ ես վերհիշում եմ կամ վերարտադրում եմ, դա դառնում է ինչ որ խիստ վիրավորանքի եւ քրական գործի հիմք։ Սա անհասկանալի է եւ ես եւ իմ փաստաբանը եւ իմ կոլեգաները, ընկերները եւ շրջապատը անհամբեր սպասում ենք երբա լինելու դատը, որ այդ հարցի պատասխանները մենք բոլորս ստանանք, չնայած որ կա մտավախություն, որ այս գործը կարող է դատարանին չհասնի։ Նրանք կարկեն այս գործը, որովհետեւ կա հավանականություն, որ նրանք ռիսկ չանեն կամ չուզենան Փաշինյանին ներգրավել որպես դժոխ կողմ։ Այսինքն պրոցեսուալ որոշակի կարող է խնդիրներ իրանք տեսնեն եւ գործը կարճեն, դատարան չհասցնեն, ու ես շատ կտխրեմ այդ կապակցության, որովհետեւ ես շատ կուզենամ, որ այս գործը դատական կարգով ուսումնասիրվի եւ վերջնականապես մենք ստանանք որոշակի վճիր առայն, թե խոսքի ազատությունը ինչով կարող է սահմանափակված լինի, այսինքն մեկի կոմպլեքսներով, մյուսի, չգիտեմ, թյուր պատկերացումներով իրականության եւ բարոյականության մասին, կամ տգիտությունով, որտեւ նա գործը փոխանցել է ոստիկանություն չիմանալով հանդերձ, որ ես ցիտում եմ նրա աստվածիկին։ Այսինքն այդ ամեն ինչը պետք է դատարանը ուսումնասիրի եւ վերջնականապես մեզ համար պարզ դարձնի, ինչի քաղաքացիները պետք է տարապեն ինչ որ մեկի գլխում տեղ ունեցող ընդվզումներով, ընդվզումներից։ Ինչու դա դա չի տալիս, ինչու չի պատասխանում Ալիևին, ստիպված երրորդ նախագահը պատասխանեց, ընթերցեցիք, այսօր երկրորդ նախագահն է պատասխանել։ Անկեղծ ասած, այսօր առավոտվանից ես դատա, ու դա ոստի քիչականում եմ, դրա համար դեռ չեմ հասել ինտերնետին եւ տեղյակ չեմ տեղեկատվական դաշտում ինչա կատարվում։ Կրկնօրինակ Նիկոլ Փաշինյանը այն վատագույն մարդու տեսակի ներկայացուցիչներից է, այն պրուս հասկացությունը, որը Իրանի ինչ որ մեկին անկալում է որպես Իրանից ուժեղ եւ վախենում է եւ ռիսկը ուժը չի պատում նրան հակադարձի, եւ նա դրա տեղը այդ իր այսպես կոչված մուրճը հղում է երկրին ներս, որտեղ նա կարող է կիրառել ամբողջ ռեպրեսիվ ապարատը եւ մաղել այն մարդկանց, որոնք համարձակություն ունեն նրան ասեն, որ իդե Տիկին Ադիբեկյան, կա մասնակիցներ, ինձ անգարեն բացատրում էին, որ դա ոքի ուժներ էին, էլի ոքիվաններ բացատրում էին, որ որովհետեւ նման պարագաներում երբեմն լինում է, որ ստորացուցիչ վիճակի մեջ որ դնում են մեկը մյուսին, մյուսը սեռական աճի կաստան։ Նո, կա, տենց դեպքեր լինում են, բայց ես մեկ չեմ կարող պնդել, որ դա կոնկրետ Փաշինյանի պարագան, ես Փաշինյանի վերաբերյալ կարող եմ ասել, որ նա ընտանեկան բռնություն կիրառող անձ է, դա կարող է կարելի հետաքննություն անել եւ պարզել, որ դա այդպես է, ահա որտեւ իր ամբողջ կեցվածքը եւ վարքագիծը դրա մասին է բանը։ Ես կարող եմ ասել, որ նա շատ բաներ մանկությունը անեցել եւ փոքր ժամանակ լիքը ծեծակերել, ու հիմա մենք բոլորս իր այդ փոքր ժամանակվա ծեծկերածի հաշվետուներն ենք, մենք ենք դրա տակից դուրս գալիս, եւ կարող եմ ասել, որ մարդը իրոք վախկոտ է, վախենում է
նա վախենում է ուժերից, նա վախենում է պատասխանատվությունից, նա վախենում է ցանկացած ընթացքներից, որ կարող է հետագայում նրա վրա ինչ-որ մի ձև անդրադառնա, եւ նա խուսափում է այդ ամեն ինչից։